Լուրու Մասպետի հանձնարության Մասպետանի ստորաբաժանումները հանդես են գալիս տարեկան հաշվետվություններով 3-րդ տարին շարունակ։ Լուրու Մասպետանի բոլոր ստորաբաժանումները խոսում են արվածից, անելիքներից ու բաց թողումներից, վերհանում խնդիրներն ու բարձրաձայնում հաջողությունները։ Մարզի ղեկավարը Մասպետանի ներկայացուցիչների հետ այս անգամ էլ լսեց Լուրու Մասպետանի աշխատակազմի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի հաշվետվությունը, որով էլ ամփոփվեցին Մասպետանի ստորաբաժանումների 2016-ի աշխատանքային տարեկան հաշվետվությունները։ Բաժինը հաշվետվությունը ներկայացրեց տեսաֆիլմի տեսքով։ Մասպետարանի ժամ ամենշաբաթյա հաղորդաշարը փոխարինվեց մարզային ֆորտունա հեռուստաընկերությամբ թողարկվող Լուրու Մասպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը ներկայացնում է ամենօրյա առավել օպերատիվ հավելվածով։ Բաժինը ստանձնեց տեղեկատվության ազատության մասին օրենքի շրջանակներում զանգվածային լրատվամիջոցներից, հասարակական կազմակերպություններից ու քաղաքացիներից Մասպետարանին ուղված հարցումներին ժամանակին և պատշաճ պատասխանելու կանոնակարգման պարտականությունը։ 2016 թվականին ստացվել է Մասպետին և կառուցվածքային ստորաբաժանումներին ուղված 28 գրավոր և շուրջ 70 բանավոր հարցում, որոնց տրվել է հիմնավոր պատասխան օրենքով սահմանված ժամկետների մեջ։ Բաժնի նախաձեռնությամբ Ֆորտունա մարզային հեռուստաընկերությամբ մեկնարկեց Մասպետարանի կառուցվածքային ստորաբաժանումների աշխատանքների բանում է, թողարկվել է 9 հաղորդում։ Տեսաֆիլմում ներկայացվեց բաժնի կատարած աշխատանքները, ըստ իրենց գործառույթների, համագործակցություն ինչպես լրատվամիջոցների, այնպես էլ հասարակական կազմակերպությունների, կրոնական կառույցների, ազգային փոքրամասնությունների հետ։ Բաժինը հետևողական է եղել հանրապետական ու տեղական լրատվամիջոցներում Լուրու Մասին վերաբերող 100-ից ավելի կարևորագույն հրապարակումների նկատմամբ։ Քննադատական բնույթի հրապարակումների կրկնօրինակներն էլ տրամադրվել են մարզի ղեկավարին, Մասպետանի համապատասխան ստորաբաժանումների պետերին համապատասխան հետևություն անելու, հարկ եղած դեպքում նաև արձագանքելու համար։ Լուրու Մասպետանի գործունեության հանրային իրազեկման տեղեկատվական բազային էլ անդրադարձ կատարվեց, որից հետո տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Վահե Դոխոյանը պատասխանեց ներկաների հարցերին։ Հարցեր ուներ նաև Արթուր Նալբանդյանը։ Ամբողջությամբ չէ, բայց որ անելիք ունենք ապա տեղեկատվության վերահսկողության հարցում, որովհետև եթե մենք պատասխանատվություն ենք գրում մարզի լրատվության համար, գնա հետևողական ենք ապա տեղեկատվության հարցում, որովհետև ու միտքը այսօր ինչ տալիս է գրումը։ Մարզպետն իր գոհունակությունը հայտնեց գնահատելով փոքր թիմի կատարած լուրջ աշխատանքը։ Մարզպետն Ալբանդյանը հանձնարարեց 2017-ին էլ առավել ուշադրություն դարձնել Մասպետարանի վերջինիս կառուցվածքային ստորաբաժանումների գործունեության թափանցիկությանը։ Սա միակ հանձնարարականը չէր մարզի ղեկավարից ուղված բաժնին։ Եթե մենք չկարողացանք ճիշտ համագործակցել մարզի լրատվամիջոցների հետ, մարզի հեռուստաընկերությունների հետ, բնականաբար մեր աշխատանքը ոչ ոք չի կարող տեսնել։ Այս առումով համար առաջի խնդիրը 2017-ին նորից մնում է Մասպետանի թափանցիկ աշխատանքի դիտասավանը։ Երբեք մենք քննադատությունից չենք դժգոհել, եթե իհարկե քննադատությունը տեղում։ Եթե զուտ անձնական ինչ-որ ամբիցիաներ են խոսում այդ քննադատության տակ, մենք այդ քննադատությունը ուղղակի արհամարհում ենք, չենք էլ արձագանքում։ Բայց եթե կան տերին դժգոհություններ, որ մամուլում տեղը գտնում, չկա մի դեպք, որ մենք չարձագանքենք։ Եվ այս առումով դա ավելի շատ մեզ օգնում է, քան թե խանգարում։ Դրա համար քննադատական ցանկացած խոսք, ցանկացած նյութ մեզ համար պետք է հետևության առարկա դառնա և մենք ինքներս հետևություն անենք։ Ուզում ենք, որ այս թափանցիկությունը տարածվի նաև ստորաբաժանումների վրա։ Բայց 2016 թվականին իրականում գյուղության բաժնում լուրջ աշխատանք է կատարվել այդ փոքր թիմով և ուզում եմ ես իմ շնորհակալությունը հայտնել, որ այն լրատվամիջոցների հետ ունենք մենք համագործակցում։ Ուզում եմ մարզային հեռուստաընկերությունների իմ շնորհակալությունը հայտնել, որովհետև շատ կարևոր է, երբ որ մի աշխատանք կատարում ես, դու դրա մասին գիտես, շատ կարևոր է, երբ որ այդ աշխատանքի մասին ամբողջ մասն է իմանում։ Նույնիսկ հանրապետությունը, որովհետև մենք տարբեր թերթերի լրատվամիջոցներ, թերթերի լրագրողներ ունենք, ովքեր իրենց նյութը տարածում են և ամբողջ հանրապետությունը այս նյութը։ Դրա համար ուզում եմ համագործակցության համար շնորհակալություն հայտնել և ուզում եմ, որ դուք ոլորտներին վերաբերվող ցանկացած նյութ, անկանոնից որ թերթում կամ որ հեռուստաընկերությունում, ոլորտի պատասխանատուին ու ինձ հասցնեք, որտեղ մենք պարբերաբար քննարկում ենք։
Մարզպետարտունն Ալբանդյանը լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի հաշվետվությունը բավարար գնահատեց։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։